Բարի գալուստ բուժատետեր։ Այսօր մենք խոսելու ենք մի այնպիսի գաղտնիքի մասին, որը կարող է տակնուվրա անել ձեր պատկերացումները թանկարժեք խնամքի միջոցների մասին։ Պատկերացրեք մի դեղամիջոց քսուկ, որը դեղատան արժի ընդամենը 300 դրամ, բայց իր արդյունավետությամբ հանգիստ կարող է մրցել 30,000 դրամանոց էլիտար կրեմների և շիճուկների հետ։ Այո, դուք ճիշտ լսեցիք։ Մինչ կոսմետիկ հսկաները մեզ ստիպում են հազարավոր դրամներ ծախսել ճակերտավոր հրաշք բաղադրիչների վրա, փորձառու մասնագետներն ու մաշկաբանները սեփական օգտագործման համար վաղուց ընտրել են հենց սա։ Խոսքը մեթիլուրացիլ քսուկի մասին է։ Այսօր ես ձեզ պարզ եւ հասկանալի լեզվով կպատմեմ, թե ինչու է այս էժան քսուկը համարվում իսկական ռումբ դեղատնային խնամքում, որոնք են այն 7 անփոխարինելի դեպքերը, երբ այն ձեզ կփրկի, դե իսկ վերջում կխոսենք մի հետաքրքիր գաղտնիքի մասին, որի մասին վստահաբար տեղյակ չեք։ Եկեք առանց բարդ գիտական տերմինների հասկանանք, թե ինչպես է աշխատում այս քսուկը։ Մեթիլուրացիլի գաղտնիքը դրա պարզության մեջ է։ Գլխավոր ակտիվ նյութը հենց մեթիլուրացիլն է, որը հանդես է գալիս 10% խտությամբ, իսկ որպես հիմք օգտագործվում են հասարակ, բայց երկու չափազանց հզոր խոնավեցնող միջոցներ՝ վազելին և լանոլին։ Ինչ է անում այս բաղադրությունը, երբ հայտնվում է ձեր մաշկին։ Այն աշխատում է որպես բջիջների արագացուցիչ։ Այն ստիպում է մեր իսկ օրգանիզմին ակտիվորեն արտադրել սեփական կոլագենը, արագացնում է նոր բջիջների ծնունդը, ակնթարթորեն միացնում է մաշկի ինքնավերականգնման ռեգեներացիայի ֆունկցիան, այսինքն այն ստիպում է մեր մաշկին աշխատել և բուժել ինքն իրեն։ Պարզ ասած, այնտեղ, որտեղ մաշկը վնասված է, թոշնած է, հոգնած է, մեթիլուրացիլը ստիպում է բջիջներին աշխատել երիտասարդական տեմպերով։ Այժմ խոսենք կիրառման մասին, երբ է մեթիլուրացիլ քսուկը ուղղակի անփոխարինելի։ Առաջին՝ գնճիռների դեմ պայքար և լիֆտինգ էֆեկտ։ Ահա այն գաղտնիքը, որի մասին կոսմետոլոգները լռում են։ Նրանք մեթիլուրացիլից պատրաստում են տարբեր քսուկներ և այն վաճառում ձեզ վրա 10 անգամ ավելի թանկ, իսկ գաղտնիքը ընդամենը մեթիլուրացիլ քսուկն է։ Քանի որ այս քսուկը խթանում է կոլագենի արտադրությունը, այն հիանալի կերպով հարթեցնում է մանր միմիկական կնճիռները, օրինակ աչքերի շուրջ կնճիռները կամ ճակատին։ Լանոլինային հիմքն էլ ապահովում է խորը խոնավեցում, ինչի շնորհիվ ձեր մաշկը դառնում է ձիգ և թարմ։ Տևական ժամանակ օգտագործեք այս քսուկը աչքերի շուրջ և ճակատին և որոշ ժամանակ անց կնկատեք, թե ինչպես են անհետացել կնճիռները, նրանց հետքը անգամ չի էլ երևում։ Երկրորդ կիրառումը՝ շուրթերի խորը ճաքեր և չորություն։ Ձմռան ցրտին, քամուն կամ շոգին շուրթերը հաճախ չորանում և արնահոսում են, և այս դեպքում ոչ մի հիգիենիկ շրթներկ չի համեմատվի մեթիլուրացիլի հետ։ Ընդամենը մեկ գիշերում այն փակում է ցանկացած ճաք և շուրթերի վերադարձնում է փափկությունն ու գեղեցիկ կարմրությունը։ Երրորդ՝ այրվածքներ, արևից կամ կենցաղային։ Եթե խոհանոցում պատահաբար այրել եք ձեռքը կամ լողափին երկար մնալուց հետո մաշկը ուղղակի վառվում է, մեթիլուրացիլը կլինի ձեր առաջին օգնությունը։ Այն արագ հանգստացնում է մաշկը, վերացնում է կարմրությունը և թույլ չի տալիս, որ մաշկը տհաճորեն պոկվի։ Սակայն նշենք, որ մեթիլուրացիլը չի փոխարինում առաջին օգնությանը։ Սկզբում այրված հատվածը պետք է սառեցնել հոսող ջրով մոտ 10-15 րոպե, իսկ հետո միայն կիրառել համապատասխան միջոցները։ Չորրորդ՝ սափրվելուց կամ դեպիլյացիայից հետո գրգռվածություն։ Տղամարդկանց մոտ դեմքի, կանանց մոտ բիկինի կամ ոտքերի գոտում հաճախ սափրվելուց հետո առաջանում են կարմիր կետեր, քոր։ Այս քսուկը ունի հակաբորբոքային էֆեկտ, որը ակնթարթորեն հանգստացնում է մաշկի բորբոքումը։ Հաջորդը՝ հետակնե և բորբոքված պզուկների հետքեր։ Երբ դեմքին պզուկ է դուրս գալիս, մենք հաճախ այն սեղմում ենք, թողնելով տգեղ կարմիր կապտավուն հետքեր, որոնք ամիսներով չեն անցնում, շատ հաճախ էլ մնում են մինչև մահ։ Մեթիլուրացիլը ստիպում է այդ հետքերին լավանալ հաշված օրերի ընթացքում։ Նշենք, որ մեթիլուրացիլ քսուկը ոչ թե պզուկների բուժման համար է, այլ դրանից հետո մնացած մակերեսային վնասվածքների վերականգնման համար։ Կարևոր է հիշել, որ այն պզուկների դեմ նախատեսված միջոց չէ և չի վերացնում դրանց առաջացման պատճառը։ Եթե դուք մեթիլուրացիլ քսեք պզուկների վրա, ապա այն ոչ մի ձև ձեզ չի օգնի, բայց եթե պզուկներից հետո մնացել են դեմքին հետքեր, տհաճ սպիներ, ապա մեթիլուրացիլը կարող է լինել հենց ձեր առաջին օգնականը։ Հաջորդը՝ կրունկների և ձեռքերի ցավոտ ճաքեր։ Կոշտացած, ճաքճքած կրունկները կամ ձմռանը ցրտից վառված, ճաքած ձեռքի մատները, որոնք նույնիսկ ցավում են ջրի հետ շփվելիս, մեթիլուրացիլի կիրառումից հետո դառնում են մետաքսանման։ Եթե ունեք հատկապես ոտքերի կրունկների ճաքեր, ապա ամեն գիշեր վնասված հատվածին քսեք մեթիլուրացիլ քսուկ։ Մի քանի օր կիրառելուց հետո խնդիրը մեկընդմիշտ կվերանա։ Հաջորդը՝ վիրահատական կարերի և սպիերի արագ լավացում։
Ցանկացած վիրահատությունից, դաջվածքից կամ օրինակ կոսմետիկ խորը միջամտությունից հետո այս քսուկը կօգնի, որ հյուսվածքները կպչեն առանց կոպիտ, տգեղ սպիերի ձևավորման։ Առհասարակ այս քսուկը չափազանց օգտակար է մաշկի համար։ Եթե անգամ չունեք մաշկի ակնհայտ խնդիրներ, կարող եք այս միջոցը ավելացնել ձեր խնամքի պարագաների մեջ։ Պարբերաբար շաբաթական մի քանի անգամ քսեք այս քսուկը ձեր դեմքին, որոշ ժամանակ անց կնկատեք ինչպես է լավացել ձեր մաշկի որակը, դարձել ավելի փայլուն, ավելի մետաքսանման, վերացել են մանր կնճիռները, հետքերը։ Ձեր մաշկը կունենա առողջ և գեղեցիկ փայլ։ Հաջորդը՝ երկար չանցնող մաշկային վնասվածքներ։ Եթե մաշկի փոքր վնասվածքները երկար ժամանակ չեն լավանում, բժիշկը երբեմն կարող է նշանակել հենց մեթիլուրացիլ վերականգնման գործընթացին աջակցելու համար, բայց կարևոր է հասկանալ, որ երկար չլավացող վերքը միշտ պահանջում է բժշկական գնահատում, քանի որ պատճառը կարող է լինել օրինակ շաքարային դիաբետը, վարակը կամ այլ խնդիր։ Բացառիկ և ճիշտ կիրառում։ Ինչպես օգտագործել մեթիլուրացիլը առավելագույն արդյունքի համար։ Որպեսզի այս քսուկը աշխատի 100%-ով և չվնասի ձեզ, պետք է հետևել մի քանի պարզ կանոնների։ Քսելուց առաջ մաշկը պետք է լինի կատարյալ մաքուր և ամենակարևորը չոր։ Թաց մաշկին պետք չէ քսել մեթիլուրացիլ քսուկ, քանի որ այս դեպքում ոչ մի օգուտ չեք ստանա։ Բարակ շերտի կանոնը։ Քանի որ քսուկը բավականին յուղոտ քսուկ է, այն պետք է քսել շատ բարակ շերտով, սիսեռահատիկի չափ միայն խնդրահարույց գոտիներին, պետք չէ դեմքին հաստ շերտով դիմակ դնել մեթիլուրացիլից։ Հաջորդը կոսմետիկ կուրս։ Եթե այն օգտագործում եք կնճիռների դեմ կամ մաշկի թարմացման համար, մի օգտագործեք այն անդադար։ Լավագույն տարբերակը կուրսերն են։ Օգտագործեք օրինակ օրական 1 անգամ 2-3 շաբաթ տևողությամբ, ապա արեք 1 ամսվա ընդմիջում, դրանից հետո կրկին շարունակեք։ Տեստավորում, քանի որ սա բուժիչ միջոց է, քսուկ է, առաջին անգամ օգտագործելուց առաջ մի փոքր քսեք դաստակի ներսի հատվածին, համոզվելու համար, որ դուք դրանից ալերգիա չունեք։ Իսկ երբ չի կարելի օգտագործել մեթիլուրացիլ քսուկը։ Չնայած իր ողջ հրաշագործությանը, մեթիլուրացիլը դեղամիջոց է և այն ունի իր սահմանափակումները։ Այն չի կարելի օգտագործել հետևյալ դեպքերում։ Առաջին՝ թարախային վերքեր։ Եթե վերքը թարախակալած է կամ վարակված, մաքուր մեթիլուրացիլ քսել չի կարելի, քանի որ այս քսուկի յուղոթիմքը կփակի վերքը և կուժեղացնի թարախի առաջացումը։ Այսպիսի դեպքերում սովորաբար օգտագործում են դրա հակաբիոտիկային անալոգը լևոմիկոլը։ Հաջորդը օնկոլոգիական խնդիրներ։ Եթե կան արյան չարորակ հիվանդություններ կամ մաշկի վրա կասկածելի նորագոյացություններ, քսուկը արգելված է, քանի որ այն խթանում է բջիջների աճը։ Հաջորդը յուղոտ և ակնեի հակված մաշկ, երկարատև կիրառումը։ Քսուկի մեջ եղած վազելինն ու լանոլինը կարող են խցանել ծակոտիները, եթե այն չարաշահեք, ինչը կբերի նոր բզուկների առաջացմանը։ Մի քանի կարևոր խորհուրդ ևս։ Ինչի հետ չպետք է շփոթել։ Վերջին տարիներին համացանցում մեթիլուրացիլին վերագրում են բազմաթիվ հատկություններ։ Ասում են, որ այն վերացնում է անգամ խոշոր կնճիռները, ինչը իրականություն չէ։ Երիտասարդացնում է դեմքը, տասնյակ տարիներով բուժում է էկզեմա, փսորիազ, սնկային հիվանդություններ և նույնիսկ պիգմենտային բծերը։ Այս պնդումների մեծ մասը գիտականորեն ապացուցված չէ։ Եթե ցանկանում եք այն օգտագործել կոսմետիկ նպատակներով, կարևոր է հասկանալ, որ սրա հիմնական նշանակությունը մաշկի վերականգնումը և ոչ թե հակատարիքային խնամքը։ Այո, այն օգնում է հարթեցնել մանր կնճիռները, սակայն խորը կնճիռների դեպքում բնականաբար այն արդյունավետ լինել չի կարող։ Հարգելի հետևորդներ, այս թողարկման համար պատրաստել ենք այսքանը։ Եթե մեր աշխատանքը օգտակար էր, ապա հավանեք այն դնելով լայք, մեկնաբանությունների հատվածում գրեք ձեր կարծիքը։ Նաև նշեք, արդյոք ծանոթ եք մեթիլուրացիլ քսուկին, կիրառում եք այն, թե ոչ։ Մեկնաբանությունների հատվածում տվեք խորհուրդ նաև, թե որ քսուկն է ըստ ձեզ ամենաարդյունավետը մաշկի խնամքի համար։ Կիսվեք տեսանյութով ձեր ընկերների հետ և բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք հաջորդ հետաքրքիր տեսանյութերը, որոնք ձեր առողջության մասին են։ Լավ եղեք, առողջ մնացեք, մինչ նոր հանդիպում։